Sirvart Abadjian. Znate kumak sami, a zdaj sami na Tripoli i Panam. Znov te Dikran je Marica el Masian ne. Uneca se meki je pair, Albert el Masian i nečor stari mec. Nahnagan usuman stacaze Tripoli, nina kavaki, Hai avedaranagan tubroca, is jekrortagan usum stacaze Tripoli, Kennedy Memorial Amerikan Himantanocin,
հադուկ հիվանդապահության դպրոցի մեջ ուրգեր վկայված է որպես հիվանդապահուհին։ Երեք տարիներ նույն հիվանդանոցի մեջ պաշտոնավարության շրջանին մասնակցած է հայ ավետարանական եկեղեցի Վադանյաց և Չանից Խումբերուն որպես ուսուցչուհի գիրախմորյա դպրոցի։ 1949-ին դոկտոր Տուզան Գրիգորյանի և բարոն Օգոստին Բեդրի խնդրանքով հրավիրված է աշխատելու Բեյրութի CMC Christian Medical Center հիվանդանոցի մեջ, իբրև վարաստանադուկ շերաբա հիվանդապահուհին։ Երկու ամիսներ ետ հունիս ամսում գհանտիգի ոսկերիչ Դիկրան Աբաջյանի և գպսակվին հունիս 1-1949-ին և գպախտավորվին երեք զավակներով ժարկ, աստվիկ և հանարի։ 1962-ին և իրենց երորդ զավակը հանարին կանոնավոր դպրոց հաճախելու կսկսի Սիրվարտ կնետվի կամավոր ծառայության ասպարես։ Առաջի, հայ ավետարանական եկեղեցի Տիկնաց Վարչության անդամ և կանցաբան։ Երկրորդ, կանցաբանության ողքին երեք տարիներ շարունակապար հայ ավետարանական քոլեջի Տիկնացի հետ միատեղ կկործակցի դպրոցի կաֆեդերիայի կամավոր աշխատանքներում հավերյալ հասույթ ապահովելու նպատակով։ Երրորդ, նույն եկեղեցի երջախումբի ալտո բաժնի անդամ, որում խնդավառն էր դոկտոր Էմանուել Էլմաջյան։ Չորրորդ, հայ ծերանոցի վարչության անդամ։ Հին, հայ այնտեղցիներու հայրենակցական միության Դիկնաց Օժանդակ Մարմնի անդամ, օգտակար հանդիսանալով իր ամուսնուին Դիկրանին։ Վեց, հայ ավետարանական քոլեջի քաղաքի հայ սկուլ հոգապարտության փոխ ադենաբերդուհին։ Յոթը, նույն դպրոցի ընդգրկաթոշակի սկոլարշիպ կոմիտի վարչության անդամ։ Ուտը, Հայգազյան քոլեջի այժմ համալսարան Դիկնաց Օժանդակ միության 12 շարունակական տարիներու անդամ, վերջին երկու տարիներուն դստանցներ նույն Դիկնացի ադենաբերդությունը։ Ինը, հայ ավետարանական քոլեջի Հոմ Էկոնոմիքսի օգնական կամավոր ուսուցչուհի ավարտական թատրոնի աղջկանց բաժինի։ 1976-ին Լիբանանի պատերազմի հետևանքով ընդամենը կկախտեն Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգը և կհաստատվի Պասադենա քաղաքը։ Սիրվարտ գործի գրեցնի, օգտակար հանդիսանալով ամուսնուին և զավակներուն ոսկերչական արևտուրի ասպարեզին։ 1984-ին կգործնցնե իր բողագիցը, Դիկրանը, որսող կերտակաղցկեղի հիվանդության։ Սիրվարտ այս անգամ նեցուկ կգանքի իր զավակներուն և կշարունակի օգտակար հանդիսանալ մինչև այսօր։ հիմնադիր անդամները մեկը դեհանդիսանա Լոս Անջելեսի հայ այնտեղցիներու մշակութային միության։ 20 տարիներու միջոցին գվարքեվադրվի հուշադախտագողմը իբրև շրաջան անդամ և մեկենասներեն մի պատմություն այնտեղի հայոց երրորդ հատորին, որում հեղինակն է բարոն Երվան Բաբայանը։ Միևնույն ժամանակ գվարքեվադրվի ոսկե շքանշանով իր ախոչ ծառայության համար նույն վարչության են ներս։ Հայ ավետարանական առաջին եկեղեցի ոդարիներում խովիվ վերաբատվելի կարաբեր թիրկյան հետևյալ վգայած է, պատմություն այնտեղի հայոց երրորդ հատորի մեջ։ Ես սիրով կվգայեմ, թե Աբադջյան Փարեվաշտ ընտանիքը միշտ գտնված է եկեղեցասիրության, ասկասիրության, նվիրումի և զոհության առաջին քիծերու վրա։ Դիկրան ես Սիրվարտ Աբադջյան զույգը ոչ միայն հոգևին փառած են եկեղեցին ու ասկին, այլ լուր և անաղմուկ միշտ օգտակար եղած են դնանք և գարուդյալ ընտանիքներում բարեկորցության մեջ գտնելով հոգեկան աստվածահաջող կողունակությունը։ Աստված օրհնած է Աբադջյան ընտանիքը։ Սիրվարտ 10 տարիները ի վեր մաս կգազմե հայկական բարեկորցական ընդհանուր միության Դիկնաց Վարչության և իր բաժինը կբերեն օգտակար հանդիսանալով անոր կորցներությանց։ Ներկայիս անգվայելի հոգածությունը և սերը իր երեք զավակներում Պեսային Դիկրան Խանջյանի, երկու հարսերուն Ազատ և Անի Աբաջյաններուն, 6 թորնիկներուն Ալին Խանջյանի, Սիլվի, Նատալի, Ջեքի, Աստիկ և Արելիկ Աբաջյաններուն։ Thank you. Որ եկած է վեր և դիգին Երման Բաբայաններու դու ոմեն։ Հարկելի ադենավեր դուհի դիգին Անժել Քարայան և սրելի անդամուներ հայ բարեկորցական ընդհանուր միության Վաչե և Թամար Մանուկյան գերձոնի Դիկնաց հանձնապետին։ Սիրելիներ, մեծ հաջուկով ստացանք ձեր հրավեր նամակը, որով կդեղեկացնեիք, թե փետրվար 2-ին պիտի պատմեք մեր շատ սիրելի բարեկամուհին
իգին Սիրվարտ Աբաջյանը։ Կշնորհավորեմ ձեր այս ազնիվ եւ դեղին քաղաքարը, բադիվս արժանավորած։ Իգին Աբաջյանի հետ եղած ենք դարիներ վարչության անդամներ, այն թե մի հրենակցական միության մեջ։ Նախ շատ լավ մայր եղած ես ավակներում, ապա եկեղեցասեր եւ ազգային գործերում մեջ շատ լավ աշխատանք եւ վաստակ ունի, գործունյա եւ հյուրասեր։ Զավակներն ալ նույն օրինակով կշարունակեն օգտակար լինել հայ ժողովրդին։ Սիրելի իգին Սիրվարտին դուախտեն առողջ երգարյան, որ ցերհի, որ երգար ադեն շարունակե իր ազգային ծառայությունը, լավ օրինակ լալով մեր երկրասարդ ծերունի մայրերուն։ Վարչկենիդ կադար, սիրելի վարչության անդամուհիներ, միշտ ձեզի հաջողություն եւ առողջություն գմախտենք։ Գցավինք ներգաբիդի չլանք անտիսության առողջության պատճառներով։ Հաջողություն, հաջողության լավագույն մաղթանքներով Երևան Եվրոսի Բաբայաններ։ Իմ շատ սիրելի ընկերուհի Սիրվարտին։ Դասնյակ դարիներով հայրենասուրբ հայ սփյուռքի քոյադերման գրաբականներ եղան մեր ազգային, հայրենասիրական, մշակութային, գրոնական եւ բարեգործական գազմագերպությունները։ Յուրաքանչյուր հասարակական գազմագերպություն իր ուժը ներշնչումը իր քոյության արդարացումը եւ հրավականները կստանա իր անդամներեն։ Որքան նվիրյալ եւ աշխատունակ անդամը, այնքան աշխուժ եւ արդյունավետ գազմագերպությունը։ Որքան լայնամիտ անդամը, այնքան հարաճտիմող եւ ժամանակներուն հետ քայլ բախող գազմագերպությունը։ Որքան հավատավոր անդամը, այնքան ներշնչող եւ զոր գազմագերպությունը։ Այս իրականությունները հաստատող օրինակները նեղն են։ Ավելի քան 6 տասնյակ դարիներով հասարակական ծառայություններով Ախոյանուհի Սիրվարտ Աբաջյանը։ Այսօր հավաքված ենք միասին դոնելու այս պատմական հայուհին յանքի արկածիկը։ Ողջի ջանջնար միջազգային դեմերու վրա պայլած լիրիկ սոպրանո Դիգին Ժանետ Քույումջան Իլանջյանը։ Դասական երկարվեստի դասագրու Բուգայան Ռոմի Սանտա Չեչիլիա Կոնսերվատուարը մասնակցած Սիենա քաղաքի Քիջիանա նշանավոր ակադեմիան 35 տարիներ եղած է ցայնամարտության ուսուցչուհի Լիբանանի Պետական Երաշխիքի հասցնելով երկիչ երկուիներու քաղաք
Միասին ըմբոշնելու հայկական բարեգործական ընդհանուր միության Վաչե եւ Թամար Մանուկյան կենտրոնի Տիկնած հանձնախմբի կողմից Տիպար Հայոյի մեր շատ սիրելի Տիկին Աբաջյանին գնահատելու եւ արժևորելու պատվախնդրության զգացումը. Այն ծաղիկը, որ բույր ունի, մի սիրվում է մարդկանց կողմից. Ծառը, որ հովանի ունի, օրհնվում է հոգնած եւ ծառավ ճամփորդների կողմից. Մարդ դեր, որ ունի մարդկային վեհ հատկանիշներ, միշտ հարգվում եւ սիրվում է շրջապատի կողմից. Նման հայուհի, նման անձնավորություն է մեր շատ սիրելի Տիկին Աբաջյանը. Մենք ևս միանում ենք այդ շնորհավորանքներին մեր ընթացների մշակութային միության ողջ անդամների կողմից, նաև լարկ երաշտանոցի կողմից, և ուզում ենք ասել, որ ինչպես մեծ բանաստեղծն է ասում սիրելի Տիկին Աբաջյան, կյանքում մի մազը դեր սպիտակելիս, մեր սրտի բոլոր լարերն են լալիս, աշխարհից ուրիշ ոչինչ չենք ուզում, նոր ձյուն չնստի մազերին ձեր ձյուն։ Եվ այս գեղեցիկ առիթով ուզեմ կարդալ Պարուս Սևակից երկու բանաստեղծություն, առաջինը կոչվում է «Մոր ձեռքերը»։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչ որ ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը մինչև, լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեքն է, երբ որ ծնվել նրա արդար կաթով սնվել, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկան կրել, հոգս են տարել այս ձեռքերը, ծովլրությամբ, համբերությամբ, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզված, սյուն են դարել այս ձեռքերը, որ չպլնի իր տան սյունը, որ թին կռվից դառնա տունը, ինչ էր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան է նոր ուժ գտած, քար է շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչեր, ինչեր, ինչեր չարժեն այս ձեռքերը, սուրբ ձեռքերը, նուրբ ձեռքերը, եկեք այսօր մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարհում ծնած, սնած, մեզ աշխարհում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած, լված կանով, փոշի սրբով, անվերջ դատով, անվերջ բանով այս ձեռքերը, թող որ ճաքած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը։ Ես ուզում եմ, որ պարապլծի լացով, բայց ոչ թե մոր, այլ մանուկի։ Ես ուզում եմ, որ կարապը ոչ թե մեռնի, որ կարապը ապրի երգով։ Ես ուզում եմ, որ տարապը տեղարտի ոչ թե իզուր ծովի վրա։ Ես ուզում եմ, որ կարապը քարայց պահի ոչ թե օձերու մողեսներ, ու թե մահան խուսապ է, թողնատանի ոչ հերոսին, այլ մարդուկին, թե կրի ման խուսապ է, թող չկրվեն երկու երկիր, այլ մարդուկին, թե արդուկել նա խուսապ է, ահա շորը, սիրտ մի հանձնիր տակ արդուկին, թաղել է պետք, պարավ մորը որդին թաղի, ոչ թե մայրը ջահել որդուն, եթե երկել այնպես երկել, որ մտքի մեջ չմտածեն, հոգի հանեց, եթե հարգել այնպես հարգել, որ կծնանքի չվերացվի, ու թե պարգել այնպես պարգել, որ խապանվի տանկի ճամփան, ոչ թե հրշեջ մեքենայի, մի անգամը թող է ուզել, ես ուզում եմ, ինչպես մարդու նախահայրը, իր օթևան քարանձավից չար նախանձի կերպարանքով, հին գազանն է, առանց
ցավի մարդու սիրտը թողած գնա։ Ես ուզում եմ, եթե գերվեմ ոչ թշնամուց, այլ խրթան աղջիկներից, եթե ներվեմ, ապա երբեք չթթվելով, եթե զիջեմ, էլ չվիջեմ, էլ չկռվեմ, եթե սիրվեմ միայն մեկից և մեկ անգամ։ Ես ուզում եմ ձեր կարծիքով անհնարը, թող այդ դեպքում կանայք ծնեն առանց ցավի, երկրները պատերազմեն, սակայն առանց այրուն ծովի, հրդեհներ առանց վրի թող ճարակեն, մարդիկ իրար առողջությամբ թող վարակեն։ Թե բարակերը հարկավոր, թող բարակի մեջ կկանանց, թե տարակերը հարկավոր, թող նա մնա մեզ անճանաչ, պատարակերը հարկավոր, համերգային մեծ բեմերից պատարակվի, ոչ թե երգով դագաղ փակվի։ Կոտրակվելը հարկավոր, դպրոցական տետրակներում կոտորակվի, ոչ թե մարդկանց սիրտը ծակվի։ Ինչ, տրակվելը հարկավոր, թող տրակի մանկան փուչիկ խաղալիկը, այն էլ եթե անվորակ է, ոչ թե արդար ու մեղավոր մեր մարդկային մոլորակը։ Ես ուզում եմ, այն եմ ուզում, ինչ ամենքդ։ Շնորհակալություն։ Կհրավիրեմ իրավապանուհի Ալին Խանջյան, արչինեկ Տորնիկը, դիգին Սիրվարդին, որ իրարկա բարձրորեն Զավեն Պսրլյանի սրտի խոսքը ուղղված Սիրվարդին և կներկայացնեն այդ իր զարմուհիները։ Փետրվար 2013. Dear Mrs. Abadjian, I have known you as a loving parent as well as a cheerful and enthusiastic human being, ready to serve her community and fellow Armenians. You were a concerned board member of our school and cared for it with great love and devotion, working towards its progress. Your heart and your home were always open to receive people and be of help. During my several visits to the U.S., I saw that you continued to serve our people and institutions through the church, the Armenian General Benevolent Union, the INTAP Compatriotic Society, as well as community work. On the occasion of your birthday, I congratulate you, wishing you a long and healthy life. Sincerely yours, Dr. Zaben M. Misirlian, Principal, Armenian Evangelical College, Beirut, Lebanon. Good evening, friends and family. I would like to keep this short and sweet and say a few things about my grandmother. I would first off like to say how proud I am of her accomplishments, not only in AGBU, but throughout her life. I feel honored to share a part of your name and look up to you in many ways. I hope that at your age, I have the same amount of energy, intellect, and kindness that you have. I will never forget the memories I have shared with you during my life. I'll always look back at all of the sleepovers, movie dates, and early morning breakfasts at your house with great fondness and happiness. Thank you for always being there to give me advice and showing your love to my sisters and I in so many ways. You hold a special place in my heart, Grandma, and I love you very much. On this occasion, I'd like to take the time now to donate $1,000 on behalf of my sisters and I to each of you ladies' auxiliary. My sisters Natalie and Jackie and I. Thank you very much, and I hope everyone continues to enjoy the evening. Good evening, everyone. I just want to say a few words about my grandmother. My grandmother is quite a remarkable
I would like to thank you for shaping us into the young woman we have become today, as well as thank you for raising such a kind-hearted boy who grew into a responsible man and later an exceptional father to me and my sisters. I will never forget our weekly sleepovers at your house, filled with ice cream, popcorn, and endless Disney movies. You always knew how to make me smile whenever I would want to cry, and you were always the person I ran to at every family gathering. You are a unique combination of warmth, kindness, laughter, and love. You ignore each and every one of our faults and help us pursue our dreams. You celebrate each of our successes, and you mean nothing but the world to me. You are blessed with the wisdom of a great teacher. You are as sincere as my truest friend, and always show us all unconditional love. You're my everything, and I admire you very much, respect you, and love you unconditionally. My dearest grandma, here's wishing you a very happy birthday, filled with health and happiness and lots of love. Grandma, I cannot tell you enough how much you mean to me and how much you inspire me every day. You are so strong, independent, and hardworking, making me want to follow your footsteps into becoming a wonderful woman like you. You are such a passionate and kind grandma and are always there to help me whenever I need anything. Most importantly, you brought the most amazing man into my life, my father. I love you, Ms. Mama. You are truly an outstanding woman, and I'm so proud of all your accomplishments. Lastly, I want to wish you a very happy birthday filled with the love of everyone surrounding you today. Love you. I should.
լավ չի մեծնես, ուրիշ ըրածներդ փնավ արժեք չեն ունենալ։ Վերջերս Ագուպեն ներս ժողովի մնսկազեի անձիմը հետ, որ ինձ շատ մեծ պատասխանատվությունը պիտի դարի, շատ մեծ բարդականությունը։ Եվ ես ինքնագասկածությամբ իրեն լսի, ինչու ինձ, why me? Բախով էի, որ հաջողությամբ պիտի չգտնան կատարել այդ գործը։ Եվ ինքը ինձ շատ բարձ օրեր ասավ, Ալի, I know your brand. Այսինքն հայերենով փորձեցի թարգմանել, տեսակդ գիտեմ։ Սավ մորդ ըրածները կտեսնեմ Ագուպեն ներս, նույնպես մեծ մորդ է, ծանոթ է, և իր ըրածները գիտեմ իր անցյալին, ինչպես կգնամ քեզի չի վստահի։ Բնականաբար այս խոսքը ինձ ուժ տվավ, և շաբաթներով միտքս մնաց։ Բայց նույնպես իրլանդացիները խոսքը ունին, որ գսե, մեծ հայրդ որքան ալ հասակավոր ըլլանը, թուն ինքդ պետք է հասակնես։ Ուրեմն մենք մեր մեծ մորը անցյալով չէ, որ կհպարտանանք, այլ իր կենդանի օրինակով է, որ կներշնչվինք և իրեն նման կչանանք ծառայել մեր եկեղեցին, մեր ասկին, մեր մշակույթին, մեր ընտանիքին և նույնպես սկսիրենք հյուրասիրը մեր բարեկամներուն։ Մեր մեծ մորը իր անցյալով չենք թաղել, այլ 2013-ի պայմաններով գիտենք, թե ինքը կատարի չէ, բայց իրմով իրեն գսինենք և գնանք և գիտենք, որ հինգ լեզուներ կխոսի, ուսյալ է, անգախ է, գիտագիծ է, փորձարուի է, ստեղծագործ է, սիրալիր է, քրքրոտ է, թեև հարկանք չի պահանջել, հարկանք կստանա իր անձնական իրագործություններուն համար։ Մեզի համար օրինագելի անձն է, ամեն բանի քաղափար ունի, քաղաքականություն է, ժողովրդականություն ունեցող նյութեր է, մեր քաղափարները և գարձիկներում կար արժեք կուտա, ամեն տարիքի անձի հետ կգրնա լեզու կտնել, իր տարիքի անձերու ընդհանրապես ունեցած նախապաշարումները չունի, այլ անգեղ զորեն մարդոց կմոդելա, անոնք որ կգրնա լալխոս ծնող չունի, ինենց որ թեքիր մամայի վես կլա։ Նույնպես մեծ մայրս որոշ պաներ կա, որ օրնակ չի հիշվեց ացեզի եսյամ, և աս պաները գրնամ ուսել, որ մեզի մենք նույնպես չենք, այդ իրեն մասին ասեմ։ Մեծ մայրս պնություն գսիրե, պնության հանդեպ շատ մեծ սեր ունի, անասուններ գսիրե, իր բարդեզը գսիրե աշխատիլ, նույնիսկ պույսերում հետ կխոսի, ձով գսիրե, և մեր բոլորին ալ իր ավազանին մեջ լողալ սորբեց ուծած է։ Մեր մեծ մաման խոսկերով չապրիր, այլ քորձերով մեզի մեջ ծանած է ուսման արժեքը, հարկանքի իմաստը, բադիվի և ինքնավստահության, արժանապատվության և Աստծո հանդեպ սերը։ Երբեք Աստծո հանդեպ կասկած չէ ներկայացուցած, նույնիսկ երբ մեծ հորս կորսնցուցած է, իր հավատքը պահած է, և մեզի ալույն մեզ սորվեցուցած է հավատարիմ և հավատացյալ ըլլալ։ Թերևս մեծ մայրս, եթե ուրիշ ժամանակի մը կամ ուրիշ քաղաք մը ծնած ըլլար, ուրիշ պայմաններու տակ, կրնար մեզի Մարգրետ Թաչեր մը ըլլալ, Էվա Պերոն մը, Գլորիա Ստայնըմ, Ջուլիա Չայլդ, Eleanor Roosevelt, Indira Gandhi, Dr. Joyce Brothers, Hillary Clinton, Golda Meir. Բայց իշախ մեզի պաղթավորությունը ունիք, որ այդ անձերը չէ եղած, այլ եղած է մեր մեծ մայրը։ Ուրեմն հիմա գուզեմ իրեն երկը նվիրել, մանուկ, CD-ին վրայի թիպ երկու երկը։ Thank you.
մագուզեմ հրավիրել հայկական բարեգործական ընդհանուր միության ասպետներու դրապետը Դիրան Ջերեջյանը։ Ինձ համար իսկապես ուրախություն է եւ պատիվ, որ Western District Committee անունով այս ուրեմն սերտիֆիկեյթը ներկայացնել Դիգին Սիրվարտին։ Այս անսուպական գինը դիվար մայրը եւ լավ հայուհին, որ այսօր իր մասին ասկան լավ խոսքեր լսեցինք եւ վստահ ենք, որ ամեն մեկ բար, որ արտասանվեցավ, իր նշանակությունը իր դեղին էր, դուրս են շինց ու բան չսվեցավ, այս դիպարգինը այս բոլորը ապրեցավ եւ մենք այսօր հվարդ ենք, որ ներկա ենք այսօր եւ կպատվենք իրեն։ Western District Committee-ի անունով շնորհավոր եմ ձեզ եւ ուզեմ ասել ներկայացնել Դիգին Սիրվարտ։ Պատճառով այսօր բացակայ է, արդեն ես օգտվեցա, ես պիտի հասնեմ։ Հայկական բարեգործական ընդհանուր միություն, Արևմտյան Ամերիկայի շրջանագային հանձնաժողով, Armenian General Benevolent Union, Western District Committee, Certificate of Appreciation awarded to Sirvart Abadjian for a decade of active membership in the Pasadena Center Ladies Committee on the happy occasion of her 84th birthday event. Hayk Masaryan, AGBU Western District Committee Chairman, Alin Yeterian, AGBU Western District Committee Secretary, February 2, 2013, Pasadena, California. Հանջյան Սիրվարտին տորբիկը, Պասադենա գրինդել, հայկական բարեգործական ընդհանուր միության մասնաճյուղի ադենապետուհին է։ Շատ կներես։ Այն շատ կներես։ Կհրավիրեմ մեր վարչության ընկերուհիները, որ Դիգին Սիրվարտին հետ մենք հատ նկարվենք։ Եթե կարելի է, հրամեցեք բոլոր վարչության անդամները, դիգնաց վարչության անդամները, թեմ հրամեցեք, բոլորը դպրեմ թեմ հրամեցեք, և պետք է եսեմ, որ Դիգին Սիրվարտին, ես կարելի է դասը դարի եկը ճանշնամ, բայց անգեց առաջ իրեն ուրեմն դված կրթությունը իրենց ավակներուն, ուրեմն Ջակին հետ բարեգործական շրջանագին ներս մենք միասին աշխատած ենք, շատ շնորհակալ ենք։ Sure.
Así. Ինձ համար իսկապես ուրախություն է Երևանիվ, որ Western District Committee-ի անունով այս ուրեմն certificate-ը ներկայացնեմ Դիգին Սիրվարտին. Այս անձնական գինը դիվար մայրը եւ լավ հայուհին, որ այսօր իր մասին ասկան լավ խոսքեր լսեցինք եւ վստահ ենք, որ ամեն մեկ բար, որ արդասանվեցավ իր նշանակությունը, իր դեղին էր, դուրս են շինց ու պանչս վեցավ, այս դիվար գինը այս բոլորը ապրեցավ եւ մենք այսօր հվարդ ենք, որ ներկայ ենք այսօր եւ կպատվենք իրեն. Western District Committee-ի անունով շնորհավորեմ ձեզ եւ ուզեմ ասել ներկայացնել Դիգին Սիրվարտ համեցեք. Certificate of Appreciation awarded to Sirvart Abadjian for a decade of active membership in the Pasadena Center Ladies Committee on the happy occasion of her 84th birthday event. Haik Nasirlian, AGBU Western District Committee Chairman, Alin Yeterian, AGBU Western District Committee Secretary, February 2, 2013, Pasadena, California. Մասնավոր շնորհակալություն սահետներ հայկական բարեկորձական ընդհանուր միության դիտած վարչության, որ հիշերով զիսկազմակերպած է այս անմարանալի հանդիսություն։ Այս երեկոն ցույց կտա մեր ժողովրդին և անուզավակներուն քնահանգանքը համտեղ բոլոր միութենական ծառայողներուն։ Այս ընդներությունը և հանգանքը Սիրվարտ Աբաջյանի մասին չեն միայն, այլ բացշաճ անդրադարձ մեր ասկանվեր միություններուն և ամոնց անդամներուն, թեև համեստոր է ընդունին ձեր շնորհավորությունը, սակայն դժվար է ընդունին որևէ շնորհակալություն իսկ իմաց այս աշխատանքին, որ ամեն հայության բնական բարդականությունն է արդեն։ Մեզագույն ուրախությունը սակայն այն է, որ այս անմոռանալի երեկոն կրծապաշտներ թանկագին ընկերուհիներուս և ընտանիքի մեծ և փոքր անդամներուն հետ, գրքին համեստորեն բոլորիս շնորհակալություն, որ ձեր ներկայությամբ հարգեցիք և պատվեցիք ձեզ։ Իսկ ամեն սրտակին շնորհակալություն ձեր բոլորին։ Yellow.
Thank you.